Essa porre regala me. Es porre verse che ne stanno ma rutta lik, mutta lik, schole ven. Mi cosco stanno ma rana se spara gane il carnes. Բայց ես ոչ մի բանի պակաս չունեմ։ Դուղի պակաս ունես։ Թերեզայի համար է։ Նորը չքաշվում դուրս եկա ծնարան։ Ահի մեզ ապրելու ենք։ Բանկերս փակելու եմ։ Գլոր փորերի բազար 10-ը։ Ասում ես Թերեզան ուրիշի հողամասում գազար էր հավաքում։ Բայց դրանից հետո սկսում է քարամ հավաքելու սեզոնը։ Խաղի դարմեկը փակելու սեզոնը։ Գնում եմ դեմքիցս մաքրեմ ես զիբիլը։ Այդ զիբիլ չի, մաքուր իտալական մայոնեզը։ Ռակատա դում դում, ռակատա դում դում, հեյ։ Օհարոն։ Նուտելա, օհարոն։ Fake Mama, 5 շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։